Բարև ձեզ, դուք դիտում եք լուրերը, որվա կարևոր թեմաները նախ համարոտ։ Խաղաղության պայմանագրի վերաբերյալ հայկական կողմի առաջարկները փոխանցվել են Ադրբեջանին։ Հայաստան-Ադրբեջան սահմանին Եվրամիության դիտորդական առաքելությունը իր գործունեությունը կսկսի փետրվարի 20-ից։ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի համազեկուցողները փետրվարի 17-ից 20-ը կայցել են Հայաստան։ Մինչև զբոսաշրջային սեզոնը հայ-թուրքական սահմանը հնարավոր է բացվի երրորդ երկրների քաղաքացիների համար։ Թուրքիայում երկրաշարժի զոհերի թիվն անցել է 36,000-ը։ Հայաստանն ավարտել է աշխատանքներն ու ադրբեջանական կողմին է փոխանցել խաղաղության պայմանագրի շուրջ իր առաջարկները։ Առաջարկներն ուղարկվել են նաև Միսկի խմբի համանախագահող երկրներին։ Այսօր կառավարության նիստին հայտարարել է վարչապետ Փաշինյանն ու հավելել, որ հանձնարու է օր առաջ ստորագրելու խաղաղության հաստատման այնպիսի պայմանագիր, որը տևական և կայուն խաղաղության երաշխիք կդառնա, ընդգծել է, որ պատրաստ է վերցնել ու կրել այդպիսի պատասխանատվություն։ Մեր տեսլականը հետևյալն է. Փաստաթուղթը պետք է պարունակի պայմանավորվածությունների այնպիսի տրամաբանություն, հակակշիռների ու զսպումների այնպիսի գործուն համակարգ, որը կբացառի տևական և կայուն խաղաղության խաթարման որևէ սցենար։ Սրա իմաստն այն է, որ փաստաթղթի ստորագրումը ոչ թե պիտի վերակերպվի պատերազմի արդեն խաղաղության պայմանագրի հիման վրա, սա աբսուրդ է հնչում, բայց կարող է լինել նաև այսպիսի սցենար, այլ ընդհակառակը իսկապես նշանակի տևական խաղաղություն։ Նախորդին Թուրքիայում թուրք գործընկերոջ հետ հանդիպումից հետո ԱԳՆ նախարար Արարատ Միրզոյանն այսօր կառավարության նիստում հայտարարել է, որ Հայաստանն ու Թուրքիան նպատակ ունեն մինչև զբոսաշրջային սեզոնի մեկնարկը բացել սահմանը երրորդ երկրների քաղաքացիների ու դիվանագիտական անձնագիր ունեցող անձանց համար։ Արդյոք Հայաստանի Հանրապետության արտգործնախարարի այս դրական կազմի հայ-թուրքական հարաբերությունների առանց նախապայմանների կարգավորման վրա այս հարցի պատասխանը երեք շատ հստակ տվեց Թուրքիայի արտգործնախարարը, որ անգամ այդ իրավիճակում նա նորից ամեն բան կապեց հայ-ադրբեջանականի Հայաստան-Ադրբեջան հնարավոր խաղաղության պայմանագրի հետ։ Պարաթիվին տված հարցազրույցում ասել է Հայաստան վերլուծական կենտրոնի խորհրդի նախագահ Կարեն Բեկարյանը, անդրադառնալով այն հարցին, թե որքանով են ներկա իրողությունները նպաստավոր հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման համար։ Ձեր հարցի, մեր հարցերի պատասխանը երեք տվեց Թուրքիայի արտգործնախարարը, շատ պարզ և շատ հստակ, հա։ Այսինքն, այստեղ էլ պիտի գործընթացն ու ֆոնը տարանջատենք իրարից։ Ուրեմն, եթե խոսում ենք ֆոնի մասին, բնականա այս քայլը, այսինքն փրկարարներ ուղարկելը և հումանիտար օգնությունը, պիտի ֆոնի վրա դրական ազդեցություն ունենա, չի կարող չունենալ, որովհետև այստեղ ֆոնի տակ նաև պատկերացնում ենք սովորական մարդկան, ժողովրդի, ուրեմն ընկալումը, պատկերացումը փաստի հետ հաշվի նստելը և այլ և այլ։ Բայց ինքը ինչ-որ բան կփոխի արդյոք պետական քաղաքականության մեջ անգամ այդ ֆոնի ներքո, կրկնում եմ, դրա պատասխանը երեք շատ հստակ տվեց Շահումյանը, որ անգամ այդ իրավիճակում նա նորից ուղղակի կապեց ամեն ինչ հայ-ադրբեջանականի, Հայաստան-Ադրբեջան հնարավոր խաղաղության պայմանագրի և ամենի հետ։ Հիմա լավ, դա արվեց նուրբ տոնայնությամբ, միգուցե ժպիտով, միգուցե մինչև դա ասելով երախտիքի խոսքեր, լավ, բայց դրանից բովանդակությունը ինչ փոփոխություն կրեց, որպես այդպիսին։ Իսկ սա ես ձեզ ասեմ, իրականում այնպես չի, որ կանխատեսելի չէր։ Հիմա ուրիշ հարց, որ անգամ այստեղից հումանիտարից անցնելով դեպի քաղաքական, ես որևէ վստահություն չունեմ, որ գործող իշխանությունները անգամ սա կապիտալիզացնելու հնարավորություն կամք կունենան, որովհետև երբ որ աշխարհը տեսնում է քո արած քայլը, միայն Թուրքիան չի տեսնում, աշխարհն է տեսնում, շատ լավ իմանալով հարաբերությունների ինչ որակի կամ հարաբերությունների ինչ կարգի բացակայել, մենք դիվանագիտական հարաբերություններ չունենք անգամ, ներքո է դա արվում, հա, դու կարողանում ես սա կապիտալիզացնել, որ ախր պետք է հասկանալ, որ այդ ճնշումը, հարկադրանքը, այդ նախապայմանները վերացման խնդիր ունեն, նույն մյուս գործընկերներին դա ներկայացնելով, բայց ես չեմ տեսնում այդ կամքը, ես որևէ վստահություն չունեմ, որ դա իրականանա և կկատարվի, հետևաբար ֆոնի վրա ունեցանք, բովանդակության մեջ անգամ չթողեցին ժամ անցնի, մի անգամից
arit octagorcesin, da neșelui, e caracacan ghite, norit amreagrelu. Europa e horștii, horștiana can vehajovi, hamaze cu sohnere, Peter Valitas, Niotis, Xana, Gaitselen, Hayastan, Handipum Neren, Nahates, Vasnaev, Germu, Goris, e vaștenis, caracnerum, teracan, ișhanuțiuneri, nercaiațuțișneri, het. ԵԽԽՎ-ի Հայաստանի պաշտավորությունների կատարման մոնիթորինգի համար պատասխանատու համազեկուցողներ Կիմո Կիլյունենը Ֆինլանդիայից և Բորիանա Օբերգը Շվեդիայից փետրվարի 17-ից 20-ը փաստահավաք այս կկատարեն Հայաստան։ Երևանում Կիլյունենը և Օբերգը կհանդիպեն ազգային ժողովի նախագահի, արտաքին գործերի փոխնախարարի, պաշտպանության փոխնախարարի, ԵԽԽՎ-ում հայկական պատվիրակության նախագահի և դիվանագիտական համայնքի ներկայացուցիչների հետ։ Հայ-ադրբեջանական սահմանին ԵՄ դիտորդական առաքելությունն իր գործնեությունը կսկսի 27 փետրվարի 20-ից։ Առաքելության կազմում ներգրավված կլինեն նաև գերմանացի ոստիկաններ։ Գերմանիան հայ-ադրբեջանական սահմանի երկայնքով տեղակայվող առաքելության կազմում ներկայացված կլինի առավելագույնը 15 ոստիկանով։ Դաշնային կառավարությունն առաջարկում է նաև քաղաքացիական փորձագետների ուղարկել։ Ընդհանուր առմամբ ԵՄ առաքելության կազմում ընդգրկված կլինի մոտ 100 կին և տղամարդ։ Առաքելությունը կգլխավորի Գերմանիայի Դաշնային ոստիկանության ՍՊԱ։ Հայաստան-Ադրբեջան հարաբերություններին է անդրադարձել ԱՄՆ պետքարտուղարության պաշտոնական ներկայացուցիչ Նեդ Փրայսը։ Նա հայտարարել է, որ երկու երկրների միջև պետք է թուլացնել լարվածությունը և ընդանալ համապարփակ և տեղական խաղաղության ուղիով։ Հայաստանին, Ադրբեջանին, ինչպես նաև ողջ տարածաշրջանին ուղված մեր ուղերձն այն է, որ լարվածությունը թուլացնելու ուղի գտնեն և նորից ընթանան համապարփակ և կայուն խաղաղության ճանապարով։ Մենք ներգրավված ենք այդ ջանքերում և կշարունակենք անել հնարավոր ամեն բան ուղղակիորեն կողմերի հետ, ինչպես նաև բազմակողմ կառույցների և խմբավորումների միջոցով այդ գործն առաջ մղելու համար։ Մենք հույս ունենք, որ մյուս երկրները կհղեն նույն ուղերձը։ Կառավարությունից հաստատում են, որ վարչապետ Փաշինյանը տիկնոջ Աննա Հակոբյանի հետ փետրվարի 16-ից 19-ին աշխատանքային այցով կմեկնի Գերմանիա՝ Մյունխենի անվտանգության համաժողովի բացման պաշտոնական արարողությանը։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը նույնպես կմասնակցի համաժողովին։ Երկու երկրների ղեկավարների հնարավոր հանդիպման մասին պաշտոնական տեղեկություն չկա։ Բենզին դիզվառելի քանդրադառնանք տնտեսական ոլորտին։ Բենզինի դիզվառելիքի շուկաներում վերջին շրջանում հետաքրքիր զարգացումներ են նկատվում, որոնք ուրախացրել են վարորդներին։ Գների փոփոխություններն ազդել են ինչպես հասարակ քաղաքացիների գրպանին, այնպես էլ տնտեսվարողների գործնեության վրա։ Անգամ ձևավորվել են սպասելիքներ նոր գնանկումների պահով։ Բենզինի գնիչեցումները վերջին շրջանում վարորդներին պարբերաբար անակնկալի են բերում։ Բենզինի գինը 2-3 ամսվա ընթացքում նվազել է ավելի քան 100 դրամով և հիմա տատանվում է 320-ից 330 դրամի սահմաններում։ Եթե օրինակ 2022 թվականի նոյեմբերին ռեգուլյար տեսակի բենզինը արժեր 450 դրամ, ապա հիմա այն 320-ից 330 դրամ է։ Պրեմիում տեսակը 470-ից դարձել է 350 դրամ, դիզելային վառելիքը 570-ից 510։ Իսկ սուպեր տեսակի բենզինի գինը քիչ է նվազել 800-ից, իջնելով 750 դրամի։ Վարելիքի շուկայում գները բավական տատանողական են, ու դրա ականատեսն ենք եղել նաև վերջին տարիներին Հայաստանի Հանրապետությունում։ Կոնկրետ մեր երկրում, քանի որ մենք դիզ վարելիքն ու բենզինը ներմուծում ենք, բնականաբար գների վրա, ներքին շուկայում գների վրա ազդում են միջազգային շուկայի գները, ու բնականաբար նաև դրամ դոլար փոխարժեքը, ու մեծ իմաստով վերջին շրջանում Հայաստանում արձանագրված գնանկումը պետք է հենց այս նույն երկու գործոնով պայմանավորել, որովհետև նախ միջազգային շուկաներում ևս գների նվազման միտում է նկատվում, եթե անցյալ տարվա մարտ-ապրիլ ամիսներին ռուս-ուկրաինական պատերազմի այդ սկզբնամասով պայմանավորված էապես շոկ ապրեց համաշխարհային նավթամթերքի շուկան ու գները էապես բարձրացան, ապա վերջին ամիսներին բավական կայունացել է ու գնանկում կա, մոտավորապես եթե համատելու լինենք, ասենք ապրիլին 130 դոլար էր մեկ բարելի
գինը հիմա մոտավորապես 80 դոլարի շրջակայքում է տատանվում եւ բնականաբար նաեւ այստեղ պետք է հաշվի առնենք այն հանգամանքը, որ նախորդ տարվա համեմատ բնականաբար նաեւ դոլարի փոխարժեքն է նվազել դրամի նկատմամբ, ու դա եւս իր անդրադարձը ունենում է վերջնական ձևավորվող գնի վրա։ Հետևաբար, թե բենզինի, թե դիզվառելիքի շուկայում գների նվազումը պետք է պայմանավորել այս երկու հանգամանքը։ Հայաստանի Հանրապետության վիճակագրական կոմիտեի վերջին տվյալներով 2023 թվականի հունվարին 2022 թվականի դեկտեմբերի համեմատ Հանրապետությունում արձանագրվել է բենզինի և դիզելային վառելիքի համապատասխանաբար 12.5 և 29% գնանկում։ Իսկ 2022 թվականի հունվարի համեմատ բենզինի 23.9% գնանկում և դիզելային վառելիքի 11% գնաճ։ Պետք է ընկալենք, որ այստեղ բարձր տատանողականություն ունեցող շուկայի հետ գործ ունենք, գնային առումով ու նաև զգայուն, ու մի փոքր աշխարհակաղակական տնտեսական ցնցումը ուղղակիորեն սպասումների վրա, միջազգային խաղացողների սպասումների վրա անդրադառնում են, ինչը ուզենք թե չուզենք նաև իր հետևանքն է թողնում գների բարձրացման կամ միջազգային տեսքով։ Շատ տնտեսվարողներ և վարորդներ այս օրերին արդեն ձևավորում են սպասումներ, որ բենզինի գինը կիջնի ընդհուպ մինչև 250-ից 270 դրամ։ Այս սպասումները առաջացել են հիմք ընդունելով Ռուսաստանում արևմտյան պատժամիջոցներով պայմանավորված բենզինի և դիզվառելիքի գների շեշտակի անկումը։ Ես չեմ կարծում, որ նման գնանկում կարելի է սպասել, հատկապես մոտ ժամանակներս, ու այն, որ օրինակ Ռուսաստանի Դաշնությունում բենզինի գինը մոտավորապես այդ կարգի է, դա բնավ չի նշանակում, որ Հայաստանում էլ կարող է բենզինի գինը այդ շրջակայքում լինել, որովհետև, ինչպես ասացի, այստեղ նաև տրանսպորտային ծախսերը պետք է հաշվի առնել, այդ ընկերությունների այլ ծախսերը սկսած մաքսաձեռնումից, հարկերից և այլն, ու բնականաբար այդ տրանսպորտային ծախսերը մեր պարագայում շատ ավելի բարձր են ստացվում, քան նույն Ռուսաստանի Դաշնության այս կամ այն ռեգիոն բենզինի տեղափոխման պարագայում կլիներ, հետևաբար սպասելի է, որ համեմատուտ Ռուսաստանի Դաշնության մեզ մոտ բենզինը պետք է մոտ 10% կամ 30-40 դրամ ավելի բարձր լինի, և դա օբյեկտիվ է, հետևաբար հիմք ընդունել այն հանգամանքը, որ Ռուսաստանում բենզինի գինը մոտավորապես ձեր նշած 270 դրամի շրջակայքում է, հետևաբար մեզ մոտ ևս շուտով գնանկում կլինի, կարծում եմ այդքան էլ արդարացված չի այդ սպասումը։ Տնտեսագետը բենզինի այսօրվա գինը օպտիմալ է համարում, հիշեցնելով, որ այս շուկան մեր երկրում մենաշնորային բարձր դիրք ունի։ Այստեղ համատարբեր փոքրաթիվ խաղացողներ կան, և նույն մրցակցության պաշտպանության հանձնաժողովը իր վերլուծություններում ևս մատնանշում է, որ շուկա է, որտեղ առկա է գերիշխող դիրք, հետևաբար մրցակցության պաշտպանության հանձնաժողովի լիազորությունների դիտույթում է մոնիտորինգ անելս գնային քաղաքականությունը, և ենթադրում է, որ նաև պաշտոնական հրապարակումներից կարելի է ենթադրել, որ այդ պատկան մարմինները փորձում են անընդհատ մոնիտորինգի ենթարկել գնային տատանումը շուկայում, հետևաբար չեմ կարծում, որ տնտեսվարող սուբյեկտները կարողանան անհարկի գերշահույթներ ստանալ։ Բնականաբար այդ ցանկությունը միշտ կա, բայց վերահսկողական մեխանիզմներ էլ ունի պետությունը դա թույլ չտալու համար։ Արդյոք դիզվառելիքի շուկայում տեղի ունեցող այս վայրի վերումների արդյունքում շուկայում կհայտնվեն նոր խաղացողներ, և բացի Ռուսաստանից խաղի մեջ կմտնեն այլ արտահանող երկրներ ևս։ Ավանդաբար մեր ներկրման շուկաները նույնն են եղել, ժամանակի ընթացքում խաղացողներն են մեծ հաշվով փոխվել կամ այդ խաղացողների սեփականատերերը, հա, այսպես ասենք, թե չէ մեծ հաշվով նույն 4-5 ընկերություններն են ավանդաբար Հայաստան բենզին և դիզվառելիք ներգրում, հետևաբար սպասել, որ այստեղ նոր խաղացողներ կավելանան կամ դրանց քանակը էապես կմեծանա, կարծում եմ այդքան էլ ճիշտ չի։
Որովհետև շուկան, կոպիտ ասած, արդեն բաշխված է այդ տնտեսվարող սուբյեկտների միջև, և նույն նոր խաղացողի համար էլ մուտքը գործել է, բավական ծախսատար է, որոշակի դժվարությունների հետ է կապված, ու թերևս դրանով նաև պետք է պայմանավորել, որ այլ խաղացողներ շուկայում չշտապում հայտնվել։ Հասարակական որոշ շրջանակներում նաև մտահոգություններ կան, որ այս իրավիճակից կարող է օգտվել, օրինակ, թշնամի երկրի դիզվառելիքի խոշոր արտահանող սոկար ընկերությունը և մուտք կգործի հայկական շուկա։ Արդյունքում կունենանք անհավասար մրցակցություն և գների շեշտակի դեմպինգ։ Ցավոք սրտի, այդ ռիսկը բավական բարձր է, ու իրականում այդ մտահոգությունները ոչ թե զուտ երևակայական կամ մտածածին գործոնների հետևանք են, այլ մեծ հաշվով պաշտոնական հրապարակումներ ու պետական պաշտոնյաների հայտարարություններից ու մեսիջներից կարելի է հասկանալ, որ չի բացառվում այդ մոտեցումը, ինչը բնականաբար ուղիղ վտանգ է, որովհետև թշնամական երկրների հետ տնտեսական հարաբերություններ խորացնելը ու տնտեսական հարաբերություններ զարգացնելը ուղղակիորեն մի պրոբլեմ է բերելու, որ վաղ թե ուշ մենք տնտեսապես կախված ենք լինելու թշնամական երկրներից իր բոլոր բացական հետևանքներով։ Հետևաբար կարծում եմ, որ թե հասարակությունը, դժվարանում ասել, որ պետական մարմինները, որովհետև հաստացի պաշտոնական քաղաքականությունը դրամագծորեն հակառակողությամբ է գնում, բայց գոնե հասարակությունը պետք է փորձի հակազդել այդ պրոցեսներին, առնվազն մերժելով թուրքական կամ ադրբեջանական ցակում ունեցող ապրանքները, այդ թվում նաև նավթամթերքը։ Ի դեպ, տնտեսվարողների համար հիմա նպաստավոր պայմաններ են, երբ դիզվառելիքի և բենզինի շուկաներում արձանագրվող այս գնանկումը կարող է դրական ազդեցություն ունենալ ոչ միայն նրանց արտադրական, այլև արտահանման ծավալների մեծացման վրա։ Անդրադառնանք Արցախին շրջափակման 67-րդ օրն է։ Կառավարության այսօրվա նիստի ժամանակ Փաշինյանն անդրադարձել է Ադրբեջանի կողմից Արցախի շրջափակմանը։ Նիկոլ Փաշինյանը նշել է, որ Լաչինի միջանցքի շրջափակման բնապահպանական մոտիվները մտածածին են և Ադրբեջանի գործողություններն ունեն մի նպատակ՝ ավարտին հասցնել Լեռնային Ղարաբաղի հայության էթնիկ զտման ենթարկելու քաղաքականությունը։ Եթե մինչև հիմա միջազգային հանրությունը թերահավատորեն էր վերաբերվում մեր այս պնդմանը, հիմա ժամանակի հետ սա ավելի ու ավելի ակնհայտ է դառնում։ Պատահական չէ, որ ցեղասպանության կանխարգելման Լեմկինի միջազգային ինստիտուտը Լաչինի միջանցքի ապօրինի շրջափակման և Ադրբեջանի ղեկավարության հրետարակաբանության վերաբերյալ վերջին 3 ամսում 3 անգամ հայտարարությամբ է հանդես եկել։ Նմանօրինակ վերջին հայտարարության մեջ, որը հրապարակվել է 2023 թվականի հունվարի 18-ին, Լեմկին ինստիտուտը համաշխարհային առաջնորդներին խնդրում է լրջորեն վերաբերվել Լեռնային Ղարաբաղում հայերի ցեղասպանության սպառնալիքին։ Լուրնա, լուրից հետո բան է։ Արցախի տեղեկատվական շտաբից տեղեկանում ենք, որ Ադրբեջանը կրկին արգելափակել է Հայաստանից Արցախ մտնող միակ գազատար խողովակի աշխատանքը, առաջիկայում կդադարեցվի բնակիչ բաժանորդների գազամատակարարումը։ Արցախի վիճակագիրները մանրամասներ են հրապարակել տնտեսության ֆինանսական հատվածում արձանագրված տեղաշարժերի մասին, որոշ ուղություններում աճի միտումներ են արձանագրվել, որոշներում էլ անկման գրեթե կրկնակի ավելացել են Արցախում գործող ոչ բանկային կազմակերպությունների կողմից տրվող փոխառությունները։ Արցախի Հանրապետությունում գործող առևտրային բանկերի կողմից ներկայացված տվյալների համաձայն, այս տարվա հունվարի 1-ի դրությամբ իրավաբանական և ֆիզիկական անձանց տրամադրած վարկերը կազմել են 49.7 միլիարդ դրամ։ Նախորդ տարվա նույն ժամանակաշրջանի համեմատ ցուցանիշը 20.2%-ով կամ 12.5 միլիարդ դրամով նվազել է։ Վարկերի մեջ ամենամեծ տեսակարար կշիռը 84.9%-ով կազմել են բանկերի վարկային ներդրումները։
9.5% երկարաձգված վարկերը, 5.6% ժամկետանց վարկերը։ 2022 թվականի հունվարի 1-ի դրությամբ համապատասխանաբար 88.9%, 7.1% և 4.0% փոխարեն։ Արտաժույթով տրամադրված վարկերը, որոնք կազմում են ընդհանուր 25%, 2022 թվականի հունվարի 1-ի համեմատ նույնպես նվազել են 9.7%-ային կետով։ Ըստ տնտեսության ճյուղերի 2023 թվականի հունվարի 1-ի դրությամբ արդյունաբերությանն ուղված վարկավորման ծավալը ավելացել է կազմելով 34.3%, նախորդ տարվա 15.2%-ի փոխարեն։ Վարկավորման ծավալները նվազել են գյուղատնտեսությունում, շինարարության և առևտրի ոլորտում։ Այլ ճյուղերը միասին վերցրած, նախորդ տարվա 61.4%-ի փոխարեն վարկավորվել են 53.7%-ով։ 2022 թվականի հունվարի 1-ի համեմատ աճել են ավանները։ 2023 թվականի հունվարի 1-ի դրությամբ բանկերում կազմակերպություններից և ֆիզիկական անձանցից ներգրաված ավանները կազմել են 147.5 միլիարդ դրամ, որը նախորդ տարվա նույն ժամանակաշրջանի համեմատ ցուցանիշը աճել է 3.7%-ով, իսկ նախորդ ամսվա նկատմամբ 4.6%-ով։ Ավանների ընդհանուր կառուցվածքում ընդամենը 14.7%-ն է պատկանում ոչ ռեզիդենտներին։ Ռեզիդենտներին կողմից ներգրաված ավանների 28.9%-ը ծպահանջ են, 71.1%-ը ժամկետային։ Բանկային համակարգի հաճախորդներից 131,000-ը կազմում են ֆիզիկական անձինք, 5,000-ը իրավաբանական։ Նրանց հաշիվների քանակը կազմել է 227,000, որից ֆիզիկական անձինք հաշիվները 218,000 է, իսկ 9,000-ը իրավաբանական անձանց հաշիվները։ Հունվարի 1-ի դրությամբ առևտրային բանկերի վարկերի միջին տոկոսադրույքը տատանվում է 10.8%-ից մինչև 16.7%-ի, իսկ ավանների միջին տոկոսադրույքը 7.9%-ից 9.9%-ի միջակայքում։ Գրեթե կրկնակի ավելացել են Հանրապետությունում գործող ոչ բանկային կազմակերպությունների կողմից տրվող փոխառությունները։ Գոհար Ռուստամյան, Միրուժան Հարապետյան, Օր լրատվական։ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը ստորագրել է հրամանագիր Արցախահայության ազգային ազատագրական պայքարի Ղարաբաղյան շարժման 35-րդ տարադարձի տոնակատարության, կազմակերպման և համակարգման պետական հանձնաժողով ստեղծելու ու դրա անհատական կազմը հաստատելու մասին։ Պետական հանձնաժողովը կնախագահի ազգային ժողովի նախագահ Արթուր Թովմասյանը։ Ըստ հրամանագրի, պետական հանձնաժողովը երրորդ ժամկետում պետք է քննարկի և հաստատի տոնական միջոցառումների անցկացման համալիր ծրագիրը։ Մանրամասները ներկայացնում են արցախցի մեր գործընկերները։ Արցախահայության ազգային ազատագրական պայքարի Ղարաբաղյան շարժման 35-րդ տարեդարձի տոնակատարության կազմակերպման և համակարգման պետական հանձնաժողովի առաջին նիստի ընթացքում խորհրդարանի ղեկավարը ներկայացրել է Արցախի նախագահի 2023 թվականի փետրվարի 13-ի հրամանագիրը պետական հանձնաժողովի անհատական կազմի մասին։ Համաձայն հրամանագրի, Արթուր Թովմասյանի նախագահությամբ ձևավորվել է հանձնաժողովի կազմը, որում ընդգրկված են խորհրդարանական բոլոր խմբակցությունների ղեկավարները, Արցախի արտաքին գործերի նախարարի տեղակալ Կարեն Կոստանդյանը, Ստեփանակերտի քաղաքապետ Դավիթ Սարգսյանը, ներքին գործերի նախարարության ոստիկանության պետ Արտեմ Հարությունյանը, Արցախի նախագահի աշխատակազմի ղեկավարի առաջին տեղակալ Ժիրար Միրզոյանը և ազգային ժողովի աշխատակազմի ղեկավար Ռոբերտ Ղահրամանյանը։ Խորհրդակցության ընթացքում քննարկվել է Արցախահայության ազգային ազատագրական պայքարի Ղարաբաղյան շարժման 35-րդ տարեդարձի տոնակատարության միջոցառումների ծրագրի մշակման հարցը։ Գենադի Երեմյան, Միրուժան Հայրապետյան, Օր լրատվական։ Սահմանադրական բարեփոխումների ամբողջական պատրաստ փաթեթի փոխարեն միայն մեկ հոդվածում փոփոխություններ կատարելու նախագիծն ազգային ժողով բերելը որևէ կերպ չի համապատասխանում այն մարտահրավերներին, որոնք այսօր կան Արցախում։ Կարծում է Արցախի ազգային ժողովի արտարության խմբակցության պատգամավոր Հակոբ Հակոբյանը։ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը ստորագրել է հրամանագիր, նախաձեռնելով սահմանադրության փոփոխության գործընթաց ռազմական դրության ժամանակ Հանրապետության նախագահի պաշտոնը թափուր մնալու դեպքում, ազգային ժողովի կողմից նախագահի ընտրության և դրա առանձնահատկությունների վերաբերյալ։ Արցախի սահմանադրության մեջ միայն մի դրույթ փոփոխության ենթարկելը որևէ կերպ չի համապատասխանում այն մարտահրավերներին, որոնք այսօր կան երկրում, ասում է Արցախի Հանրապետության արդարություն կուսակցության համանախագահ Հակոբ Հակոբյանը։ Խոսքը նախագահ Արայիկ Հարությունյանի նախաձեռնության մասին է,
որը նախատեսում է գործող սահմանադրության միայն մի հոդվածում փոփոխություն իրականացնել, որն էլ ազգային ժողովին հնարավորություն կտա նախագահ ընտրել հանրապետության նախագահի պաշտոնը թափուր մնալու դեպքում։ Հակոբյանը նշում է, պատերազմից հետո կարիք էր առաջացել բարեփոխել ամբողջ սահմանադրությունը, ընթացքը տրվել էր, ու այժմ արդեն սահմանադրական բարեփոխումների մի ամբողջական փաթեթ կա, որը հնարավոր է դնել հանրաքվեի։ Այն փաթեթը, որը պատրաստված է, դրա մեջ ներառվում է նաև այդ դրույթը, այնտեղ նույնպես հնարավորություն է տրվում անդրություններ անցկացնելու անհնարինության դեպքում ազգային ժողովը ընտրի նախագահ, և կարծում եմ, որ նույնիսկ ժամանակային առումով այն ժամանակը, որը կպահանջվի այս դրույթում փոփոխություններ կատարելը, դա նույն ժամանակահատվածում հնարավորություն կձեռնվի նաև ամբողջ փաթեթը դնել հանրաքվեի։ Արցախում ստեղծված քաղաքական ինտրիգները, որոնք արդեն մոտ են ճգնաժամի, սպառնալիք են ստեղծված փխրուն իրավիճակում, շեշտում է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր Տիգրան Աբրահամյանը։ Պատգամավորը կարևոր է համարում, որ նախագահի ընտրության կարգի փոփոխությունը տեղի ունենա կոնսենսուսի միջոցով, ընկալելի լինի հասարակության համար, դրանից հետո միայն փոփոխությունը տրամաբանական կլինի։ Աբրահամյանի խոսքով այդ փոփոխությունը նաև որոշակի վտանգներ է ենթադրում։ Ընդգծում է, ադրբեջանական սպառնալիքները կարող են հիմք հանդիսանալ խորհրդարանի կողմից նախագահի ընտրության հարցում։ Հաշվառելով այն հանգամանքը, որ Արցախի նախագահը հնարավորություն ունի խորհրդանում ունենալ մեծամասնություն և ըստ այդ նրա ցանկության պարագայում ընտրվի նախագահ խորհրդանի միջոցով, այս պահին էլ Արցախում ռազմական դրություն է, ըստ էության մի կոմից կա ֆորս մաժորին մոտ իրավիճակ, միջանցքի փակման, ադրբեջանական մշտական սպառնալիքների ներքո, մյուս կողմից չկա այս պահին հասարակության որոշումը կամ հասարակական ընտրությունը, և Արցախի նախագահը չունի այնքան լեգիտիմություն, որ կարողանա այս պահին խորհրդանի միջոցով որևէ թեկնածուի առաջ հրելու։ Հակոբ Հակոբյանն առնվազն տարօրինակ է համարում Արայիկ Հարությունյանի շտապողականությունը։ Մոտ մեկ տարի առաջ քննարկում էր այս տարբերակը, որ եթե հանրաքվեն հետաձգվում է, հանրաքվեն փաթեթի քննարկումը հետաձգվում է և մեզ ավելի շուտ ժամանակային առումով փոփոխություններ են, մի գուցե նաև գնալ այս տարբերակի։ Սակայն առաջացավ այնպիսի մի իրավիճակ, որ այդ մեկ դրույթի փոփոխության անհրաժեշտությունը այնքան ձգվեց, որ եկել հասել այն պահին, երբ արդեն ամբողջ սահմանադրական փաթեթը պատրաստ։ Եթե սա կատարվեր մեկ տարի առաջ, մեկ ու կես տարի առաջ, եթե սա կատարվեր հենց պատերազմից հետո, սա ինչ-որ ձև կարելի էր հասկանալ, որ մենք այսպես արագ հնարավորություն չենք ունենա ողջ սահմանադրական փոփոխությունների փաթեթը պատրաստենք, բայց եթե այսօր մենք արդեն ձեռքի տակ ունենք պատրաստ սահմանադրական բարեփոխումների փաթեթ, ապա որտեղ է իմաստը այդ փաթեթը չդնել հանրաքվեի, այլ ուղղակի այս մեկ դրույթում կատարել փոփոխություն։ Տիգրան Աբրահամյանի դիտարկմամբ վտանգավոր է նման իրավիճակը, երբ Արցախում տեղի ունեցող քաղաքական գործընթացները քաղաքական դաշտի հիմնական ուժերի համար որևէ ձև ընկալելի չեն, առավել ևս ընկալելի չեն հասարակության համար, որը փնտրում է իրավիճակից դուրս գալու ելքեր։ Նմանատիպ թեմաները անպայման պետք է քննարկման առարկա դառնան և քաղաքական դաշտի հիմնական ուժերի մեջ կոնսենսուսի առարկա լինեն, բայց նախագահը Արցախի գնացել է այս քայլային պարագայում, երբ քաղաքական հիմնական ուժերի գոնե խորհրդանական ուժերի հետ չունեցել դրա հարցով քաղաքական կոնսուլտացիաներ, և ըստ այդմ որևէ մեկի համար դեռ հստակ չէ, թե դրանք ինչ նպատակով են արվում կամ ինչին են դրանք ծառայելու։ Արցախի նախագահի մամուլի քարտուղար Լուսինե Ավանեսյանի խոսքով սահմանադրության միայն մեկ հոդվածը փոխելու պատճառը աշխարհաքաղաքական տարածաշրջանային զարգացումներն են. արտաքին ներքաղաքական մարտահրավերները, Արցախի ներքաղաքական իրավիճակը։ Արցախի ազգային ժողովի ինդիմադիր արդարություն խմբակցության ղեկավար Դավիթ Գալստյանն էլ կարծում է, որ ավելի շատ Հայաստանի իշխանությունների ճնշմամբ է Հարությունյանը նման քայլի գնացել։ Ինդիմադիր պատգամավորը համոզված է, Նիկոլ Փաշինյանի իշխանությունն այլևս չի վստահում Արցախի նախագահին, իսկ դա ըստ նրա կապված է Արցախում տեղի ունեցող չարաշահումների հետ։
Հայաստանը Թուրքիային եւ Սիրիային ավելի քան 157 միլիոն դրամի հումանիտար օգնություն է տրամադրել, ինչու Թուրքիային ավելի շատ օգնություն տրվեց, քան Սիրիային։ ԱԻ նախարար Արմեն Փամբուխչյանը պարզաբանել է, որ դա պայմանավորված է եղել ըստ կարիքների։ Ընդհանուր առմամբ մոտ երկու երկրների հանրագումարով 180 տոննայի մոտ 180 տոննա բեռ է ուղարկվել։ Այս երկրորդը ինչքան է Թուրքիայի։ Ես ընդհանուրը նշեցի, առանձին թվերով չեմ կարող ասել։ 180 տոննա երկուսի իրար հետ։ Երկուսը իրար հետ երկու երկրներին մոտ 180 տոննա բեռ է ուղարկվել։ Իսկ ինչու են Սիրիայի քրկարարները վերադարձել արդեն։ Որովհետև ավարտել են աշխատանքը, Թուրքիան նույնպես ավարտել են, այդ իսկ պատճառով հետ է մեռել։ Թուրքիայի աղետների եւ արտակարգ իրավիճակների կառավարման վարչությունը հայտնել է, որ երկրաշարժի զոհերի թիվը հասել է 36.157-ի, երկրաշարժի հետևանքով վիրավորների թիվը 108.068 է, իսկ երկրաշարժի գոտուց այլ նահանգներ տարահանվածների թիվը 216.347։ Թուրքիայի երկրաշարժի հետևանքով մեծապես տուժել է երկրի տնտեսությունը, թե երկրի, թե միջազգային դոնոր կազմակերպությունների հատկացումները դեռևս բավարար չեն ճգնաժամը հաղթահարելու համար։ Վերլուծաբանների կախատեսմամբ ստեղծված տնտեսական այս կոլապսը կարող է իր ազդեցությունն ունենալ նաև երկրի ներքաղաքական զարգացումների վրա։ Թուրքիայում տեղի ունեցած ավերիչ երկրաշարժերը, որոնք նախնական հաշվարկներով մոտ 30.000 մարդու կյանք են խլել, ծանր հարված են հասցրել նաև երկրի տնտեսությանը։ Bloomberg-ի նախնական գնահատականով Թուրքիայի տնտեսությունը ավելի քան 84 միլիարդ դոլարի կամ հնայի մոտ 10% չափով վնաս է կրել։ Ընդհանուր առմամբ մենք ունենք ցուցանիշ առայն, որ երկրաշարժի գոտում բնակվում է թուրքական բնակչության մոտավորապես 15%-ը, իսկ այդ 15%-ին բաժնի են գնում իրենց համապարը ներքին արդյունքի մոտավորապես 10%-ը, եւ հետեւաբար ամենայն հավանականությամբ Bloomberg-ի գնահատականները այդ համառսվել են նաեւ այս ցուցանիշների վրա, այսինքն այդ համապարը ներքին արդյունքի 10%-ի շրջակայքը ամենայն հավանականությամբ կլինի իրատեսական եւ վերջնարդյունքում մոտավորապես նման պատկերում։ Որքանով է լուրջ, լուրջ է միանշանակ, լուրջ է նաև հաշվի առնելով հանգամանքը, որ Թուրքիայի տնտեսության համար սա մարտահրավեր է վատ ելման պայմաններից, հա, այսինքն եթե մենք հիշենք, որ մինչև երկրաշարժը եւ դրանից փոփոխ ճգնաժամը Թուրքիայի տնտեսությունը եւս բազմաթիվ խնդիրների առաջ էր կանգնած, իդեմս նույն լիրայի արժեզրկման, այսինքն տևական ժամանակ տևող այդ խնդիրների վերաֆինանսավորման տոկոսադրույքի անորոշ քաղաքականության, վստահության, անկման ֆինանսական շուկաների եւ այլն, այսինքն սա լրացուցիչ ճգնաժամ է լինելու Թուրքիայի համար, եւ թուրքական տնտեսության հետևանքների երկրաշարժի ազդեցությունը պետք է դիտարկել հենց այս համատեքստում, հաշվի առնելով այն, որ իրավիճակը այսպես թե այնպես Թուրքիայում բավական բարդ է։ Փետրվարի 6-ին Թուրքիայի տարբեր շրջաներում 7.7 եւ 7.6 մագնիտուդ ուժգնությամբ երկրաշարժերը կանխատեսումների համաձայն մոտ 70.8 միլիարդ դոլարի վնաս են հասցրել բնակֆոնդին, ինչպես նաեւ եւս 10.4 միլիարդ դոլարի ազգային եկամտի կորուստն է։ Բացի այդ, կլինի աշխատուժի կորուստ, որը թուրքական տնտեսությանը կարժենա 2.9 միլիարդ դոլար։ Երկրաշարժից լրջորեն տուժել է երկրի հարավարևելքի 10 նահանգ 13.5 միլիոն բնակչությամբ։ Ակնհայտ է, որ այս իմաստով Թուրքիայի տնտեսության, Թուրքիայի բյուջեի համար սա բավական լուրջ սոցիալական բեռ է։ Միանշանակ է, որ թուրքական պահուստները շարունակաբար կնվազեն, եւ այստեղ եւս բազային համեմատությունը նախորդ ժամանակաշրջանը եւս հուսադրող չէ։ Այսինքն, եթե մենք հիշենք, դեռևս 2021 թվականի վերջերից ավելի սուր դրսևորմամբ 2022 թվականի ընթացքում թուրքական պահուստները ակտիվ կրճատվում են, դրանք ուղղվում են լիրայի փոխարժեքի ամրապնդման համար, ինչպես տեսնում ենք, ոչ այնքան արդյունավետ, բայց ակնհայտորեն թուրքական պահուստների համար սա լրացուցիչ հարված է լինելու, դրանք շարունակաբար նվազելու են, որովհետև ինչպես նշեցիք, բնակվոնդի խնդիր կա, ենթակառուցվածքների խնդիրներ կան, այդ թվում ճանապարհային ենթակառուցվածքների, այսինքն սա բավական լուրջ ֆինանսական եւ սոցիալական լրացուցիչ բեռ է լինելու Թուրքիայի համար, այո, այդ մարդկային կորուստները, մարդկային զոհերը հումանիտար խնդրից բացի նաև որպես աշխատուժ շատ տնտեսական բաղադրիչ են իրենց մեջ ներառում, այսինքն աշխատուժի տեսանկյունից ա եւս խնդիր է։
Ավելին, Թուրքիայի ենթակառուցվածքներին, այդ թվում ճանապարհներին և էլեկտրացանցերին, հիվանդանոցներին և դպրոցներին հասցված վնասը կարող է երկրի բյուջեի դիֆիցիտը այս տարի հասցնել հնայի ավելի քան 5.4%-ի, պաշտոնական կանխատեսման 3.5%-ի փոխարեն։ Սա ըստ Bloomberg-ի, բացի այդ, նախնական հաշվարկները ցույց են տալիս, որ աղետների հետ կապված ծախսերը ներառյալ վերականգնման ջանքերը կարող են կազմել հնայի մոտ 5.5%-ը։ Միջազգային դոնորները միանշանակ է, որ ֆինանսական օժանդակություններ կուղեն, արդեն իսկ մենք համաշխարհային բանկի կողմից ունենք հայտարարություն 1.78 միլիարդ դոլարի օժանդակության մասին, ընդ որում հաղորդագրությունը այնպիսին էր, որ առայժմ կատարվում են գնահատումներ, հաշվարկներ տնտեսական վնասների, ենթակառուցվածքների եւ այլն հետ կապված, այսինքն կարծես թե տպավորությունն է, որ այդ շարունակական է լինելու օժանդակությունը, կարծում եմ կասկած չկա, որ դա միայն համաշխարհային բանկը չի լինի, այսինքն ֆինանսական կապիտալի ներհոսքը եւս ակնկալվում է եւ անգամ գնահատականներ կան այսօր փորձագիտական դաշտում, որ նույն բնակ ֆոնդի վերակառուցման վերականգնման համար ոչ միայն կապիտալ ներհոսք է ակնկալվում Թուրքիայում, որում բավական մեծ ներհոսք, այլ նաեւ տեխնոլոգիական ներհոսք, այսինքն այստեղ անգամ դրական, հա, որևէ որոշակի ակնկալիքներ են ձևավորվում նույն թուրքական փորձագիտական շրջանում եւ այլն։ Դեմս ավելի սեյսմակայուն, ավելի ապահով բնակվոնդ կառուցելու, ստեղծելու տեսանկյունից։ Այսինքն, այս իմաստով այդ գործընթացները, գործընթացների մեկնարկը կամ դրանց բուրըն շրջանը դեռ դրան, այդ շրջանին մենք դեռ ականատես կգտնենք։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը հայտարարել է, որ իր կառավարությունը մեկ տարվա ընթացքում կավարտի բնակարանների շինարարությունը եւ մոտ 100 միլիարդ լիրա, որը մոտ 5.3 միլիարդ դոլար է, արդեն իսկ հատկացվել է աղետի հետևանքով տուժածների համար։ Իդեպ, վերլուծաբանները չեն բացառում, որ ավերիչ երկրաշարժերը կցնցեն նաև Թուրքիայի ներքաղաքական հավասարակշռությունը, ակնկալվում է, որ կուժեղանան ընդդիմադիր թևի դիրքերը։ Ինչպես ցանկացած ֆորս մաժորային իրավիճակում, առավել եւս եթե ֆորս մաժորը նման մասշտաբի է, հա, նման տարբեր հարցություններ եւ շերտեր պարունակող ֆորս մաժորը, ամենաարագ եւ ամենազգայուն ոլորտը ֆինանսական ոլորտն է, որը անշուշտ անմասն չի մնալու այս ամենից, չնայած որ թուրքական կառավարությունը որոշեց ֆինանսական բորսաների գործունեությունը դադարեցնել այդ շատ արագ կտրուկ թուրքական արժեթերից ազատվելու հոսքից խուսափելու համար, բայց նախ դա երկար չի կարող տևել, այսինքն բորսաները երկար փակ մնալ չեն կարող, եւ այնուամենայնիվ սրա բացական հետևանքները թուրքական արժեթերի վրա կարծում եմ շատ ավելի երկար կտևի, քան մեկ մի քանի օրվա բորսաների փակվելով առնվազն նման խտից չի լուծվի, այսինքն տնտեսական հետևանքները կարծում եմ շատ ավելի երկար կլինեն, եւ նաեւ այստեղ չենք կարող շրջանցել ավելի լայն նախագծերը, մեծ նախագծերը, որոնցով թուրքական իշխանությունները փորձում են այդվում նաև քաղաքական դիվիդենդներ ձեռք բերել, սոցիալ-տնտեսական, քաղաքական դիվիդենդներ հաշվի առնելով նաև, ինչպես նշեցիք, առաջիկայում սպասվող կարևոր քաղաքական իրադարձություններ, իդեմս ընտրությունների, չնայած որոնք կարծես թե հետաձգվելու են, բայց այնուամենայնիվ, հա, դիմադիր դաշտի ակտիվություն արդեն իսկ նկատում ենք Թուրքիայում, սոցիալական դժգոհություններ եւ բողոքների ալիք արդեն իսկ նկատվում է, եւ իրապես իրատեսական է, որ այդ ալիքը կարող է նաեւ շատ լայն թափ ստանալ այս իրադարձությունների, երկրաշարժի դրա հետևանքներն ուղղված իշխանությունների իրականացած քաղաքականության դժգոհությունների կողմին, հա, իսկ եթե մենք սահացանցում ենք նաև դեպի տնտեսություն, ապա դժգոհությունները իրենք նաև բավական լուրջ մարտահրավեր են եւ ռիսկ են նույն տնտեսության համար, ներտնտեսական պրոցեսների համար եւ նաեւ ազդեցական կերպով արտաքին տնտեսական լայն նախագծերի եւ պրոցեսների համար։ Դեռ 2021 թվականին, երբ թուրքական լիրան 44%-ով անկում ունեցավ, իսկ ՍՂԱՃ-ը հասավ 36%-ի, թուրք վերլուծաբանների կանխատեսումները արդեն իսկ դրական չէին։ Փետրվարյան երկրաշարժերը ըստ նրանց առավել կխորացնեն թուրքական տնտեսության ճգնաժամը։ Դա այն վկայում նաև թուրքական ԶԼՄ-ների հրապարակումները այն մասին, որ երկրաշարժերի հետևանքով վնասվել է Բաքու-Թբիլիսի-Ջեհյան նավթամուղը։ Կարճ ժամանակից այս լուրը հերքվեց, մինչդեռ նավթամուղը գործարկող ընկերությունը դադարեցրել է նավթի փոխադրումը լցանավեր։
Ընդհանրապես Ջեյանի տերմինալում ամեն օր բեռնվում է 650 000 բարել նավթ։ Երևի թե խնդրին առայժմ կարող ենք գլոբալ արդարանալ, գլոբալ առումով ցանկացած նախագծի հետ կապված կա խնդիր, եւ այդ խնդիրն առաջին հերթին անվտանգությամբ է պայմանավորված։ Անվտանգային առումով այսօր Թուրքիան բավական ռիսկային է, ռիսկային տարածաշրջան է եւ այստեղ վստահության մակարդակի անվտանգության մասով։ Վստահության մակարդակի վստահության լուրջ ճգնաժամ կա, հա, եթե այսպես ձևակերպեն։ Հետևաբար հստակ չտիրապետելով նավթամուղի հետ կապված այս պահին ինչ գործընթաց է տեղի ունենում, այնուամենայնիվ այդտեղ եւս ռիսկեր կան թուրքական Թուրքիայի համար, թուրքական տնտեսության համար, որ այո կարող են նաեւ դադարեցվել նմանօրինակ նախագծերը։ Լայնամասշտաբ կարճաժամկետում կարծում եմ իրատեսական է, որ այս պահին որոշակի կտրատումներ, դադարեցումներ, գուցե կանգառներ արդտեղի են ունենում, բնականաբար այս իրավիճակը փորձում են հասկանալ, բայց ավելի երկարաժամկետ պլանավորման համատեքստում կան ռիսկեր եւ մարտահրավերներ։ Թուրքիայի երկաթուղային տրանսպորտը գրեթե չի դադարեցրել աշխատանքները բացառությամբ մի քանի հատվածների։ Ավելի բարդ իրավիճակում է ավիացիոն ոլորտը։ Երկրաշարժից մեկ օր առաջ, փետրվարի 5-ին, հարավային և կենտրոնական հատվածներում սպասվող ձյան առատեղումների պատճառով թուրքական խոշոր ավիաընկերությունը չեղարկել էր շուրջ 170 չվերթ։ Սա իհարկե հնարավորություն էր տվել խուսափելու մարդկային ծանր կորուստներից, սակայն մյուս կողմից որոշակի լարվածություններ և անհարմարություններ էր ստեղծել ոլորտում։ Եվ վերջում, փրկարար ծառայությունը տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում կան փակ ավտոճանապարհներ, փակ են Արագածոտնի մարզում Ամբերտ ամրոց և Քարի լիճ տանող ավտոճանապարհները։ Սարավան Զանգեր կոչվող հատվածում տեղում է ձյուն, վարորդներին խորհուրդ է տրվում երթևեկել բացառապես ձմեռային անվադողերով։ Այսքանը ես ձեզ հրաժեշտ եմ տալիս։